Alles YouTube ժողովրդին, Սառա այդ եկանք Իսպանիա հանգստանում ենք էլի, օրը մի քաղաք փռալով այդ մենք։ Օրը մի կղզի։ Ահա, կամ էլ էտենց։ Ոշմ, Վարդան էս 4 ուրա բերգյայի ճամպա էլ ես, ես ոտ-ոտ հազիվ եկավ հասա մեզի։ Հեծանիվ կշելով, բան։ Հեծանիվ կշելով, փռապր, փռատ նկարի։ Ես եմ հոպարնա, ես եմ մեծ աղբերնա։ Ես է եկսկլուզիվ ինտերվյա, հատուկ յութուբի համար, որ մարդիկ չի մտացում։ Սա մսեյով մենա կարովել դիտել։ Չէ, աղբեր է, սով ասես մենակիս։ Միշտար կոգող կրտեր։ Ապես կղզի իմ ոնց գետարի աղբեր, հլմա ասելի։ Չերեզ աբարան աղբեր, ասա ալմերի։ Ոայ քո, ապետ կամ հեշտ ա, մենք հիմս կոտորեցինք աղբեր, չերեզ իրակ, միրակ հասանք ստե։ Սարա էիքի, չէ աղբեր։ Հա, ապեր Սամալյոտ ընդե ենգա, բան։ Չուր ենք մանգալի, հետո կնտանք ծով, լողնալով եք այնք ես ապ։ Ոգշմ Սաղլավա, ինչպես գիտեք, պատրաստում ենք նոր վիդեոյի։ Օկտեմբեր ասկի էլի։ Իհարկե։ Կայֆավատա։ Ցիկցկոցա։ Երբ որ լինի, դենա կանֆերմեն ենք։ Այդ մած շոխտով հալու ասա։ Մեկ-մեկ էլ փարտի մարտի կանեն։ Հա, պես։ Մեկ-մեկ ամեն իրիկում փարտի ա։ Դա մի ասա, պես բաժանորդագրվեք, լայք արեք։ Ես սպասես ձեռը սիրել։ Ստալ է չանես։ Արա, այն վաղ լավ էր, որ թա սենց էր։ Հետ գնալ։ Սենց է, ստելա։ Ոշը։ Լայք, կոմենտ, սուսկրիպ։ Кто ты такой? Давай, до свидания.